Bonjour chers élèves, je vous accueille ce jour dans ma classe virtuelle pour étudier l'emploi du pronom en. On va apprendre ce qu'il indique et remplace. On va parler de sa place dans la phrase affirmative, négative et interrogative. Ողջույն սիրելի աշակերտներ, ես ձեզ բոլորիդ հրավիրում եմ իմ վիրտուալ դասարան սովորելու ան դերանվան գործածությունը նախադասության մեջ, պարզ եւ բաղադրյալ ժամանակներում, ինչպես նաեւ նրա տեղը ժխտական, հաստատական, հարցական նախադասություններում։ Դե ինչ, պատրաստ եք, սկսեցինք։ Le pronom en remplace les partitifs du, de la, de L apostrophe D, les articles indéfinis un, une, des et les verbes suivis de préposition de. An դերանունը փոխարինում է այն ուղիղ խնդիրներին, որոնք նախորդված են մասնական հոդով, անորոշ հոդով, ինչպես նաև ֆրանսերենում այն բայերը եւ բայական արտահայտությունները, որոնք պահանջում են դնաղդիր անուղակի խնդրից առաջ, փոխարինում են նաև դրանց։ Իսկ ինչու են ընդհանրապես դերանունները փոխարինում խնդիրներին։ Փորձենք պատասխանել։ Այն մեզ օգնում է խոսքը ավելի գեղեցիկ դարձնելու եւ ավելորդ կրկնությունից խուսափելու համար։ Եկեք դիտարկենք առանձին եւ համոզվենք դրանում։ Հետևյալ օրինակներում մենք կտեսնենք անդերանվան գործածությունը։ Tu manges du fromage? Oui, j'en mange. Est-ce que je peux prendre de l'huile pour cette salade? Oui, tu peux en prendre. Nina achète de la viande? Oui, il en achète pour le dîner. L'enfant mange des gâteaux? Oui, il en mange avec appétit. Հիմա դիտարկենք անդերանվան գործածությունը առանձին։ Jean mange. Առաջին նախադասության մեջ անդերանունը փոխարինել է du fromage ուղիղ խնդրին, որովհետև նախորդված է du մասնական հոդով։ Երկրորդ նախադասության մեջ tu peux en prendre. Անը փոխարինել է de l'huile z բառին, որովհետև գործածված է մասնական հոդ։ Elle en achète, երրորդ նախադասության մեջ, անը փոխարինել է de la viande mis բառին, որովհետև կրկին գործածված է մասնական հոդ։ Il en mange, չորրորդ նախադասության մեջ, անը փոխարինել է des gâteaux կարկանդակներ բառին, որովհետև գործածված է մասնական հոդով։ Այսպիսով, ինչ սովորեցինք, որ անդերանունը կարող է փոխարինել այն ուղիղ խնդիրներին, որոնք նախորդված են մասնական հոդով։ Անցնենք առաջ։ On va parler de la deuxième catégorie. En remplace un COD introduit par les articles indéfinis. Անդերանունը փոխարինում է այն ուղիղ խնդիրներին, որոնք գործածված են անորոշ հոդերով։ Նայենք օրինակները։ As-tu des crayons? Oui, j'en ai beaucoup. Ուշադրություն, անորոշ դերանունով փոխարինելու դեպքում մենք կարող ենք օգտագործել չափ ու քանակի ցույց տվող մակբայ։ Տեսնենք օրինակը։ Oui, j'en ai beaucoup. Այո, դրանից ես շատ ունեմ։ Vous avez un chien? Դուք շուն ունեք? Oui, j'en ai un. Ընդգծված un բառը որպես թվական է։ Այսինքն մենք պատասխանելուց կարող ենք թիվ ցույց տալ, քանակ ցույց տալ, թե որքան շուն ունենք։ Օրինակ, j'en ai un, j'en ai deux, j'en ai trois, etc. Il a une balle rouge? Non, il n'en a pas. Նա կարմիր գնդակ ունի? Ոչ, նա չունի։ Ուշադրություն, ժխտական նախադասության ժամանակ մենք չենք շեշտադրում, որ նա մեկ կարմիր գնդակ չունի, պարզապես ժխտում ենք։ Non, il n'en a pas. Չորրորդ նախադասության մեջ մենք կարող ենք հարցադրել նաև չափ ու քանակ ցույց տվող բառով։ Օրինակ, as-tu un kilo de sucre? 1 կիլոգրամ շաքարավազ դու ունես? Oui, j'en ai un kilo.
Պատասխանում եմ նորից չափուքանակ ցույց տվող բառով. Oui, j'en ai 2 kilos, j'en ai 3 kilos, etc. On va parler de la troisième catégorie. En s'utilise avec des constructions de. Այն բայերը եւ բայական արտահայտությունները, որոնք պահանջում են դնաղդիր անուղակի խնդրից առաջ, նույնպես փոխարինվում է անուղակի խնդիրը ան դերանունով։ Այդ բայերից եւ բայական արտահայտություններից ես մի քանիսը դուրս եմ գրել ձեզ համար։ Parler de quelque chose, profiter de quelque chose, souffrir de quelque chose, ou bien avoir besoin de quelque chose, avoir peur de quelque chose, avoir envie de quelque chose. Փորձենք ամրապնդել օրինակի վրա. Vous parlez souvent de votre enfance? Oui, on en parle tous les jours. Այս նախադասության մեջ անը փոխարինել է de votre enfance անուղակի խնդրին, որովհետև մենք այստեղ ունենք դնաղդրով պահանջվող բայ, parler de quelque chose. Ուշադրություն երկրորդ նախադասությանը. Tu aimes voyager en Arménie? Oui, j'en rêve. Այս նախադասության մեջ ես փորձել եմ ձեզ ցույց տալ, որ ան դերանունը կարող է փոխարինել մի ամբողջ նախադասություն։ Օրինակ, դու սիրում ես ճանապարհորդել Հայաստանում? Այո, ես դա երազում եմ, որովհետև մեր երազել բայը rêver de quelque chose. Oui, j'en rêve. Այսինքն, ան դերանունը այս նախադասության մեջ փոխարինել է մի ամբողջ նախադասության։ Il a besoin de ce dictionnaire? Non, il n'en a pas besoin. Նա այս բառարանի կարիքը ունի? Ոչ, նա դրա կարիքը չունի։ Պարզապես կրկնությունից խուսափելու համար, դիկցիոներ բառը կրկին չօգտագործելու համար ես օգտագործեցի ան դերանունը։ Mais attention, pour les personnes, on utilise les pronoms toniques. Բայց ուշադրություն, անց ցույց տվող անուղակի խնդրի դեպքում պետք է գործածել շեշտված դերանուն, որոնք են դրանք, եկեք հիշենք. moi, toi, lui, elle, nous, vous, eux, elle. Նայենք օրինակները. Nous parlons de nos parents. Մենք խոսում ենք մեր ծնողների մասին. Nous parlons de մեր անուղակի խնդիրը անձեր ցույց տալիս, հետևաբար մենք գործածեցինք շեշտված դերանուններ։ Երկրորդ նախադասության մեջ անուղակի խնդիրը իր է ցույց տալիս, հետևաբար ես օգտագործել եմ արդեն ձեզ ծանոթ ան դերանունը։ On parle de ce voyage. On en parle. Maintenant, on va parler de sa place dans les phrases. Le pronom en se place devant le verbe. Ան դերանունը դրվում է բայերից առաջ, իսկ որ բայերի, եկեք սովորենք. Էրիկ, Անա. Ուշադրություն, ան դերանունը դրվում է խոնարհվող բայից առաջ։ Մեր խոնարհվող բայը avoir բայն է, a։ Երկրորդ նախադասության մեջ Նինա n'en mange pas։ Շղթական նախադասության մեջ փորձել եմ ձեզ ցույց տամ, որ ան դերանունը դրվում է խոնարհվող բայից առաջ եւ ժխտվում խոնարհվող բայի հետ միասին։ Nina n'en mange pas. L'enfant en veut-il? Երրորդ նախադասության մեջ ես փորձել եմ ձեզ կրկին ցույց տալ, որ հարցական նախադասության ժամանակ էլ անը դրվում է խոնարհվող բայից առաջ։ Je n'en ai pas préparé. Բաղադրյալ ժամանակաձևում մեր չորրորդ նախադասությունը passé composé ժամանակով է, այստեղ ես ձեզ փորձել եմ ցույց տամ, որ անը դրվում է avoir եւ être օժանդակ բայերի առաջ, տվյալ դեպքում avoir բայից առաջ։ Բայց ուշադրություն, մենք ունենք երկու բայ։ Tu peux en prendre. Եթե ունենք երկու բայ, անը դրվում է չխոնարհվող բայից առաջ։ Tu peux en prendre. Le pronom en se place après le verbe. Բայց ունենք դեպքեր,
որ պետք է անդերանունը դնենք բայից հետո։ Եկեք դիտարկենք։ Parlez-en, achètes-en։ Ուրեմն հաստատական հրամայական եղանակում անդերանունը դրվում է բայից հետո։ Ուշադրություն, սիրելի երեխաներ։ Առաջին խմբի բայերի եզակի թվի երկրորդ դեմքի s-ը վերականգնվում է տվյալ դեպքում բարեհնչյունության համար։ Achètes-en։ Ժխտական հրամայականում կրկին s-ը կորցնում է և մեր անդերանունը գալիս է նորից խոնարհվող բայից առաջ։ N'en parle pas։ Récapitulons, ամփոփենք, ինչ սովորեցինք։ Մենք սովորեցինք անդերանվան փոխարինումը ուղիղ և անուղղակի խնդրին, երբ էր փոխարինում, երբ ուղիղ խնդիրը գործածված էր մասնական հոդով, անորոշ հոդով, ինչպես այն բայերը և բայական արտահայտությունները, որոնք պահանջում են դնաղդիր անուղղակի խնդրից առաջ, անդերանունը փոխարինում է նաև դրանց։ Voilà, c'est terminé pour aujourd'hui. Je vous souhaite une très belle journée et je vous dis à très bientôt.